կարծում եմ այն դեպքերից հետո, որոնք տեղի ունեցան վերջին 2 տարիների ընթացքում Գազայում, ես կարծում եմ որևիցե բանական մարդու մոտ կասկած էլ չի կարող առաջանալ, թե ինչ հետևանքների մենք կարող էինք հանգել Արցախում, եթե 20 թվականին չլիներ Ռուսաստանի Դաշնության նախագահի ուղիղ միջամտությունը, եթե 2023-ին էլ այնտեղ չլինեին ռուս խաղաղապահները։ Ինչը վերաբերվում է աշխարհի լռությանը կամ եւ այլն եւ այդպես շարունակ, խնդիրը ինչումն է կայանում։ Պահանջատեր այս հարցի վերաբերյալ պետք է լիներ պաշտոնական Երևանը։ Եթե պաշտոնական Երևանի դիրքորոշումը, որը վերջին շրջանում ավելի անկեղծորեն Նիկոլ Փաշինյանը ներկայացնում է, ասելով, որ Արցախը դա փաստացի թոք էր, որը չէր թույլ տալիս հայ ժողովրդին, Հայաստանի Հանրապետությանը զարգանալ, պարզ է, որ այս մտայնություն ունեցող անձը չէր կարող պայքարել հանուն նրա, որ պատերազմի ավարտը այլ լիներ։ Այստեղ հիմնական խնդիրը դա է։